Ժողովուրդ օրաթերթը տեղեկացրել էր, որ Սերժ Սարգսյանն արտերկրից վերադառնալուց հետո օգոստոսի սկզբներին մեկներ էր Ստեփանակերտ։ Մեզ հայտնի դարձավ, որ Արցախում նա հանդիպումներ է ունեցել տեղի իշխանությունների գործարարշրջանակների հետ։ Բոլորն էլ նրանից հետաքրքրվել են մարտի 1-ի քրեական գործի կապակցությամբ, քանի որ այդ օրերին արդեն սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքով կալանավորվել էր նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Սերժ Սարգսյանը ըստ ժողովուրդ օրաթերթի աղբյուրների ասել է, թե ինքն այդ առնչությամբ մտահոգություններ չունի, եթե իրեն կալանավորեն իր ձեռքերը մաքուր են։ Սարգսյանից հետաքրքրվել են նաև կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում իր մերձավոր շրջապատի անդամների ձերբակալությունների կապակցությամբ, նաև իր եղբայրների և նրանց զավակների դեմ հարուցված քրեական գործերից։ Սերժ Սարգսյանն այդ կապակցությամբ էլ անկեղծացել է, ասելով, թե եթե ինչ-որ մեկը հանցանք է գործել, պետք է պատասխան տա, պատժվի, և որ իբր ինքը տեղյակ չի եղել այսօր բացահայտվող դեպքերից։